Սովորաբար, երբ վիրուսը ներխուժում է օրգանիզմ, մենք չգիտես ինչի կենտրոնանում ենք հազի ու ջերմության վրա։ 39 եւ ավելի ջերմությունը անպայման պետք է իջեցնել, միջամտել։ Մեր ազգաբնակչությունը անմիջապես սկսում է ընդունել հակաբիոտիկներ, ընդ որում արդեն անգիրգիտ են դոզաները։ Հակաբիոտիկները ոչ մի ազդեցություն չունեն վիրուսային վարակների վրա, իսկ գոյություն ունեցող բոլոր սուր շնչական հիվանդությունները պայմանավորված են բացառապես վիրուսներով։ Անհարկի խմել հակաբիոտիկներ, դա ուղղակի լրացուցիչ վնաս է հասցնում օրգանիզմին։ Հետագայում, Աստված մի արասցե, արդեն անհրաժեշտության դեպքում այդ նույն հակաբիոտիկները կարող են այլևս չազդել։ Քովիդից հետո այս մարդը լրիվ փոխվել է, դարձել է ագրեսիվ, շատ նյարդային, գալիս է տուն, ամբողջ օրը կռիվներ անում, դրդրացնում է, սկսել է խանդի տեսարաններ, որը չկար մինչև այդ։ Հարուցիչը, այո, կարող է պահպանվել օրգանիզմում եւ պատճառ հանդիսանալ մի շարք նյարդային, սիրտանոթային համակարգի կողմից տարբեր բարդությունների զարգացման։ Գիշերային զրույցներ։